Անդրանիկ Ավետիսյան, Նորհայաստան հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, դուք քիչ առաջ նշեցիք, որ անկախ նրանից, թե որ պլատֆորմում ավարվում բանակցությունները, չի փոխվում հիմնական բովանդակությունը, այսինքն հիմնական հարցը ու դրույթները, որի շուրջ ընդհանում են քննարկումները, մնում են նույնը։ Բայց հիմա մենք ունենք հետաքրքիր իրավիճակ, երբ Բրյուսելը ինքը իր հերթին է ասում, բանակցությունները ճիշտ կլինի, որ վարվի իրենց պլատֆորմում, Մոսկվան իր հերթին, Վաշինգտոնը իր հերթին, այն որ ինչ որ փաստաթուղթ է ստորագրվելու, ինչ որ բովանդակությամբ, դրան հորդորում են թե Մոսկվան, թե Բրյուսելը, թե Վաշինգտոնը, վերջերս անգամ անձամբ Ալիևն է դա ասել, որ պետք է ինչ որ փաստաթուղթ ստորագրվի, խնդիրը այն է, որ փաստաթուղթը ինչ որ չափով կարելի ասել խորթավոր է, եւ հենց դրա պատճառով որոշ քաղաքական ուժեր, որոշ ընդդիմադիրներ անգամ պահանջում են ձեզ արգելել որևէ փաստաթուղթ ստորագրելը, որպեսզի դա չբերի անդառնալի հետևանքների, այդ իսկ պատճառով, որպեսզի փարատվի որոշ քաղաքական ուժերի մտահոգություններն ու մտավախությունները, կապված թե ինչ փաստաթուղթ է դա, ինչ է ինձ ներկայացնում, հաշվի առնելով նաև այն, որ հանրային, սենց ասած, բաց տիրույթում ինչ-որ բաներ արդեն հայտնի է, ինչ-որ բաներ արդեն պաշտոնապես ասվել է Հայաստանի կողմից, պաշտոնապես հայտարվել է Ադրբեջանի կողմից, հայտարարություններում թե Շառլ Միշելի, թե Պուտինի կան որոշ դրույթներ, որոնք ինչ-որ չափով մտցնում են պարզություն, բայց թե կոնկրետ ինչ փաստաթուղթ է դա լինելու, դա հիմա խորհրդավոր է։ Կարող եք ինչ որ փակագծեր, հնարավորինս, ինչքանով դա հնարավոր է, բացել, որպեսզի ավելի քիչ լինեն մտավախությունները։ Դուք կներեք, բայց բարի մի մասը ճիշտ եք օգտագործում, երկրորդ մասը ճիշտ, ոչ իմ գնահատմամբ, իհարկե, կներեք, ոչ թե խորհրդավոր է, այլ խորհրդապահական է, նրանք տարբեր բաներ են, և դրա նպատակը գաղտնին չի, որպես ապացույց, հիշում եք, ազգային ժողովում էլ եղավ այդպիսի քննարկում, որ այդ ինչ գաղտնի թուղթ է, այդ ինչ դավադիր թուղթ է, որից հետո ես որոշում կայացրեցի և ընդդիմադիր խմբակցության մեր գործընկերներին, ասացի գնացեք արտաքին գործերի նախարարությունում, ծանոթացեք թղթին, ինչ որ կա, և բայց որից հետո դրանից առաջ երկար քննարկում էր, որ այ էս ինչ գաղտնի չեն թույլ տալիս, որ մենք հաղորդակցվենք այդ թղթի հետ, երբ որ ասացի լավ, շատ լավ, ես որոշում կայացրեցի, ասացի գնացեք ծանոթացեք, իրանք գնացին, չհրաժարվեցին ծանոթանալ, ինչի հրաժարվեցին ծանոթանալ, ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, իսկ ինչու հրաժարվեցին ծանոթանալ, որտև երբ որ գնային ծանոթանային, այդ դավադրությունների տեսությունը չեն կարողանալու կառուցել, և չեն կարողանալու ասեն, վա, այդտեղ սենց դավադիր մի բան կա, երկրորդ դավադիր բանը կա, համեն դեպս Հայաստանի իշխանության, որտև տեսնելու են Հայաստանի առաջարկները, Հայաստանի աշխատանքը, ընդ որում այդ ամեն ինչը հիմա կարծեմ կներեք հաշիվը կորցրել եմ 5-րդ կամ 6-րդ բանն է, տարբերակն է տեքստի, ոչ թե 5-րդ կամ 6-րդ տարբերակը, այլ առաջարկ պատասխան, առաջարկ պատասխան, արդեն 6 շրջափուլ, թե 5 շրջափուլ արդեն անցել են։ Երևալու է, չէ, որ Հայաստանը լավ ինչ է ասում, և ինչ որ Հայաստանը ասում է, Հայաստանի շահերին հակասում է, դավադիր ու դավաճանական է, թե չէ։ Երբ որ գնաս կարդաս, հետո գաս հրապարակային տիրույթում, այնուամենայնիվ ինչքան էլ ընդդիմադիր լինես, ամեն այդ նախադասությունը ասել ես, այդ տեքստը հիշելու ես, դու արդեն գիտես, և եթե այդպես ասես ու այդպես չի, կստացվի, որ ուղիղ խափում ես, և հետևաբար մեր ընդդիմադիր գործընկերները չեն գնում ծանոթանան, որպեսզի դա արտահայտելիս ներքին համոզմունքը հանկարծ իրենց որևէ ձևով չտուժի։ Բանակցությունների հետ կապված, ես տեսեք պրոցեսը, որպեսզի ավելի, հա, չէ, խորհրդապահական հետ, ինչու է խորհրդապահական, որովհետև դա թուղթ է, որը ֆիքսված չի, որը պրոցեսի մեջ է, որովհետև հիմա կարելի է մի բան հրապարակել, հիմա ես կարող եմ մի նախադասություն հրապարակել, ասել, որ այնտեղ էսա գրած, և հիմա արտաքին գործերի նախարարներ Ռուսաստանում բանակցում են, և իրենք կարող են ինչ-որ մի հատ կոմպրոմիսի գալ և համաձայնության գալ։ Հիմա, եթե ես զուգահեռ այդ երկու պրոցես տեղի ունենա, և ես դա հրապարակեմ,
Ես պրոբլեմներ եմ ստեղծելու բանակցային գործընթացի համար, ինքս ինձ համար, ձեզ համար, բոլորից համար։ Որտեղ հետո ես ոնց բացատրեմ, բայց ես հայտարարեցի, որ տենց մի թեմա կա, որտեղ սկզբում կա, չէ՞, այո, կան հոդվածներ, որ համաձայնեցված են։ Բայց հոդվածներ էլ կան, որոնք համաձայնեցված չեն, որոնց համաձայնեցում բնականաբար բարդ է, և որոնց համաձայնեցման համար կարող է անհրաժեշտ լինի վերադառնալ համաձայնեցված հոդվածներին, այնտեղ մի նյուանս փոխել, որից հետո այս հոդվածում համաձայնեցումը տեղի կունենա։ Սա, եթե հույս ունեմ, շատ կոպիտ չի, հնչի, հույս ունեմ, շատ կոպիտ չի, հնչի, բայց պատկերավոր հնչելու համար, այդ նույննա, թե բանը ենթադրենք չեփած ճաշը փորձես մատուցել։ Դա բոլոր առումներով դա սխալ է, խնդրեմ, եթե… Պարոն Փաշինյան, ես իզուր չնշեցի հենց ընդդիմադիր ուժերի այն նախաձեռնությունը, որով ուզում են ձեզ շտողնել, ինչ-որ փաստաթուղթ ստորագրել, նկատելի է, որ ցավոք մենք ինչ-որ չափով էլ չունենք այն միասնությունը, որ ունեցել ենք 91-ին, 94-ին, 88-ին… Ձեզ թվում է, թե 91-ին ու 94-ին միասնություն ենք ունեցել։ Բայց համանայդեպես ավելի շատ… 93-ին, 92-ին, որ պատերազմ էր, այս դարպասների դիմաց ցույցեր էին տեղի ունենում իշխանության հրաժարականի պահանջով, ով ասում, որ այն ժամանակ միասնական էինք։ Դուք որ թիվ եք կները։ 94։ 94 թիվ եք։ Այո, միշտ ենց նախկին երանելի ժամանակները, ես այն ժամանակ լրագրող էի ձեր նման և լուսաբանում էի ցույցերը։ Այս շենքի, պատերազմի ժամանակ, այս շենքի դիմաց խրտվիլակներ էին վառում, և այլն, այդ նույն մեղադրանքները կա, դրանից հետո էլ անընդհատ։ Ձեզ չթվա, ձեզ կարող է, տարօրինակ, ձեզ չթվա, թե հիմա մենք պակաս միասնական ենք, քան երբևէ, բացարձակապես։ Մենք հիմա ավելի միասնական ենք, քան շատ երկար ժամանակ, մի պարս քաղաքական իրողության բերումով։ Մենք ունենք իշխանություն, որի ժողովրդի կողմից ընտրված լինելը, որև մեկի մոտ կասկածի տեղիք չի տալիս։ Միասնության ամենակարևոր չափանիշը դա է։ Դա չի նշանակում, որ բոլորս պետք է նույն տեսակետին լինենք, չի կարող այդպիսի բան լինել, դա շատ վտանգավոր բան է։ Հիմա շարունակեմ, բայց շատ կարևոր բաներ ունեմ ասելու ձեր հարցինի պատասխան։ Հիմա բանակցությունների պրոցեսը, ես ասում եմ, բանակցողները նույնն են, բանակցության բովանդակությունը չի փոխվում։ Հիմա ինչով է տարբերվում, ասենք, Վաշինգտոն, Մոսկվա և այլն։ Տարբերվում է մի հետևյալ հանգամանքով, որ Վաշինգտոնում, Մոսկվայում լսում են բանակցող կողմերին, տեսնում են, թե համաձայնություն չեն կարողանում հասնել կոնկրետ ձևակերպումների կամ հարցերի լուծումների վերաբերյալ, և գաղափարներ են առաջարկում։ Ասում ենք, ձեր որ լսեցինք, իսկ կարող է այդ ձեր բանավեճի լուծումը, ասենք, այս ձևակերպումն է, օրինակ տարբերակներից մեկը, և այդ առումով իրենք մեկը մյուսին չեն հակասում։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք վերջին շրջանում, մի քիչ, այո, ճիշտ եք, աշխարհքաղաքական զարգացումների, պրոբլեմների խորացման զուգընթաց, տարբեր երկրներից մենք տարբեր հայտարարություններ ենք լսում, ոչ պոզիտիվ, տարբեր հարթակներում տեղի ունեցող քննարկումների վերաբերյալ։ Հիմա որոշակի շեշտադրումներ են փոխվել, որտեղ ասում են, ցանկացած հարթակ, որը կոգնի նպաստելու, որ կողմերը գան համաձայնության, մենք ողջունում ենք այդ հարթակը։ Այսինքն սա փոքր նրբություն է, բայց նրբություն է։ Հիմա նախաձեռնությունների վերաբերյալ, օրինակ, արգելել Հայաստանի Հանրապետությանը, կառավարությանը, ցանկացած որևէ լուծման, ասենք օրինակ, որ Հայաստանը Ադրբեջանի տարածքային ամբողջականություն ճանաչի, դա նշանակում է նույն որոշմամբ հայաստանյան, Ադրբեջանին արգելել ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, նույն որոշմամբ։ Ես դրա համար եմ ասում, մենք առանձին մոլորակի վրա չենք ապրում։ Նրանք, ովքեր ասում են, որ մենք պետք է արգելենք
Հայաստանի կառավարությանը, ես հիմա շատ մանրամասներով չեմ բացում, որովհետև այնուամենայնիվ հրապարակային հաղորդակցություն է եւ այստեղ օգուտներին զուգահեռ վնասներ էլ կլինեն, բայց բոլորս հասկանում ենք ինչի մասին, ինչի մասին, ինչ դրբությունների մասին։ Արգելել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նշանակում է արգելել դե ֆակտո փաստացի կամ արգելել Ադրբեջանի կառավարությանը ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը կամ, եթե մի քիչ այլ կերպ ձևակերպենք, հնարավորություն տալ Ադրբեջանին չճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը կամ նպաստել Ադրբեջանի Հայաստանի տարածքային ամբողջականությունը չճանաչելու քաղաքականությանը։ Բացարձակապես նույն բանն է։ Այսինքն, մեր շատ գործընկերների թվում է, որ այ Հայաստանին արգելենք, որ նա Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը ճանաչի, եթե նման որոշում կայացվի, նույն որոշմամբ, ես ուզում եմ այս զուգահեռը լավ ֆիքսենք, թվում է, թե ինչ կապ ունի խոսք Հայաստանի կառավարության և օրինակ Հայաստանի օրենսդրության մասինը, բայց նույն որոշմամբ մենք կարգելենք Ադրբեջանի կառավարությանը ճանաչել Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր տարածք, տարածքային ամբողջականությունը և սրանից բխող մյուս հետևանքներով։ Մարդիկ կան, որ ասում են, որ Հայաստանի Հանրապետության, դա կոնցեպտուալ շատ կարևոր բանավեճ է, մարդիկ կան, որ ասում են 29800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանը մեզ հետաքրքիր չի, Հայաստանում կան մարդիկ, որոնք այսպես ուղղակի գուցե չեն ասում, բայց իրենց քաղաքական խոսույթը դրա մասին է, սա շատ վտանգավոր խոսույթ է, և այ քիչ առաջ ես որ ասում էի, որ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ, դրա մասին էի ասում, անձամբ 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը շատ հետաքրքիր, ոչ միայն հետաքրքիր է, ես կներեք 29800 քառակուսի կիլոմետրի վարչապետն եմ, և այդպիսին եղել է միշտ, և սա չարձանագրել նշանակում է հայկական Հայաստանի Հանրապետություն և պետությունը լղոզել անորոշության մեջ, ինչը մենք արել ենք, ես էլ եմ արել, ինձնից առաջ էլ են արել, մեզ թվացել է, թե կյանքը տենց պարզ է, և ավանդույթ է ձևավորվել այդպիսի, հասկանում եք, ես քանի որ հասավ խոսակցությունը սրան, էլի, մենք չենք ֆիքսել, մենք շատ բաներ չենք ֆիքսել, մենք չենք ֆիքսել, որ տարբեր ձևաչափերի քարտեզներ տպելով, հրատարակելով, քաջալերելով, բազմապատկելով, մեզ թվացել է, թե մենք ինչ-որ շատ պոզիտիվ առումով պատմական բան ենք անում, իրականում մենք հայկական պետությունն ենք լղոզել անեության մեջ, ու չենք հասկացել դա, չենք հասկացել, կամ եթե նույնիսկ հասկացել ենք, հասկանալը բավարար չի երբեմն, սա ամենամեծ պրոբլեմն է, որ հասկանալը երբեմն բավարար չի, որովհետև կարող է դու մի իրավիճակի մեջ ես, որ դու այդ իրավիճակի պրոբլեմը հասկանում ես, բայց դու լուծումը չունես, չես կարող լուծել, այն տրամաբանության մեջ, որ դու գտնվում ես շատ արագ ընթացող գնացքի մեջ, և այսպես շարունակ։ Պարոն Փաշինյան, սենց բանալի արսամ, դուք ասիք կան մարդիկ, որ ասում են, մեզ չի հետաքրքրում Հայաստանի ձեր նշված տարածքը, այսինքն կոնկրետ էլի հանգում ենք նրան, որ բացակայումա ինչ-որ մի տեսլական, ինչ-որ գաղափար, որ կմիավորի ժողովրդին, ըստ ձեզ կա ինչ-որ տենց գաղափար, որ բոլորին կմիավորի? Ես գիտեք, բանը, ես վստահ չեմ, որ ինչ-որ մեկը տենց ուղիղ այդպիսի բան հայտարարում է, ես գաղափարաբանությունը նկատի ունեմ,
գաղափարաբանությունը։ Օրինակ, մենք ամենատարբեր տենց ես գաղափարաբանական առումով արդեն անդրադարձա։ Իսկ գաղափար, որը պետք է միավորի, միավորի ում։ Ժողովրդին, թե ընդդիմությանը, թե բոլոր քաղաքական ուժերին, թե իշխանության։ Գաղափարը, որ կարող է միավորել Հայաստանի Հանրապետությունն, ուրիշ գաղափար ես չեմ տեսնում, որ կարող է միավորել։ Հայաստանի Հանրապետությունն է, պետությունն է։ Եվ իմ կարծիքն է, որ այդ գաղափարի շուրջ է, որ մենք միավորված ենք, անկախ նրանից մենք ընդդիմադիրենք, թե կառավարող ուժի ներկայացուցիչ։ Որտեղ մենք միավորված ենք այդ անձնագրի, այդ օրենսդրության պետական կարգի շուրջ։ Բայց այդտեղ կան տեսակետներ, կան հակասություններ, կան պրոբլեմներ։ Ես հենց այդ եմ ասում, այսօրվա մեր խոսակցությունը ինչի համար է և ինչի մասին է։ Այդ պրոբլեմները լուծելու անհրաժեշտության։ Ես ասում եմ, հարգելիներս, Հայաստանը չի կարող իրեն թույլ տալ կոնֆրոնտացիոն տրամաբանությամբ ապրել երկար ժամանակ, չի կարող։ Սա չի նշանակում, որ մենք կլինենք էլի կվերադառնան այն ժամանակները, երբ որ մենք էներգետիկ ճգնաժամ կունենանք, հացի խնդիր կունենանք, տրանսպորտի խնդիր կունենանք, ոչ, այդ ժամանակները չեն վերադառնա։ Կվերադառնան այն ժամանակները, չէ, սենց ձևակերպեմ, ոչ թե կվերադառնան այն ժամանակները, երբ որ մենք հոսանք չունենք, կամ հաց չունենք, կամ տրանսպորտ չունենք, ոչ, այդ ժամանակները չեն վերադառնա այլևս։ Կվերադառնան այն ժամանակները, երբ որ մենք պետություն չունենք։ Այստեղ է պրոբլեմը։ Եվ մենք, ես իրավունք չունեմ, որպես այդ պետության ղեկավար, իրավունք չունեմ, ոչ մի վարկյան այդ հարցը ֆոկուսից դուրս թողնել, ոչ մի վարկյան, ոչ մի էմոցիայի ներքո, այդ թվում իմ սեփական սխալները հաշվի առնելով։